մնացելը բավականաչափ անսովոր կերպով։ Եվ սա ի շնորհիվ քվանտ վարժարանի միջազգային բակալավրիատի դիպլոմա ծրագրի։ Վերջին երկու տարիների ընթացքում ես և իմ ընկերները ոչ միայն կատարել ենք բավականաչափ դժվար և ծավալուն ակադեմիական աշխատանքներ, այլ նաև հղկել ենք ինքներս մեզ իբրև քաղաքացիներ, իբրև անհատներ և անձնավորություններ։ Մասնավորապես մենք դարձել ենք ավելի ազնիվ, առաջին հերթին ինքներս մեր նկատմամբ, իսկ հետո նաև այն հասարակության նկատմամբ, որի անդամ ենք, փորձելով լինել նրան ավելի արժանին։